պետք արտուղար Բրայան, հարգելի գործընկերներ, մեծ հաճույքով ողջունում եմ ձեզ և ԱՄՆ ողջ պատվիրակության այստեղ անցկացնելու Հայաստան ԱՄՆ ռազմավարական երկխոսության երկրորդ ամփոփիչ նիստը։ Այս հանդիպումը ևս մեկ օրինակ է մեր երկու երկրների բարձր մակարդակի քաղաքական երկխոսության, որը նոր խթան կհաղորդի Հայաստանի և ԱՄՆ-ի միջև զարգացող գործընկերությանը։ Ժողովրդավարական սկզբունքների նկատմամբ ամուր հանձնառությունը մեր գործընկերության առանցքում է, չնայած այն հանգամանքին, որ ժողովրդավարությունը վտանգված է ամբողջ աշխարհում, այդ թվում մեր տարածաշրջանում, չնայած մարտահրավերներին, անվտանգության և առաջացող հիբրիդային սպառնալիքներին, Հայաստանի կառավարությունը վճռական է հետևել իր ժողովրդի կատարած ժողովրդավարական ընտրությանն, ամրապնդել համապատասխան պետական ինստիտուտներ, ապավելու օրենքի գերակայությունը և մարդու իրավունքների համով պաշտպանությունը։ Այս համատեքստում վերջին տարիներին մեր ակտիվ մասնակցությունը հանուն ժողովրդավարության գագաթաժողովին փաստում է մեր հանձնառությունը և ներգրավվածությունը, միտված առավել ամուր ժողովրդավարության կառուցմանը, և կլինի բավականաչափ դիմագրավելու ու հաղթահարելու բոլոր դժվարությունները։ Ես հավատացած եմ, որ մեր համախոհ գործընկերները, մասնավորապես Միացյալ Նահանգները, լիովին աջակցում են և կանգնած են մեր կողքին, ապացուցելու, որ ժողովրդավարությունը կարող է արդյունքներ ապահովել։ Եվ հաջողություն հասնելու համար մենք պետք է խորացնենք բազմաոլորտ և տարբեր ուղղություններ ընդգրկող համագործակցությունը ներառյալ, բայց չսահմանափակելով տնտեսության և էներգետիկայի պաշտպանության և անվտանգության, բարձր տեխնոլոգիաների և կիբերանվտանգության, արտարադատության և օրենքի կերակայության ոլորտները։ Մեր երկող մորակարգը շարունակում է ընդլայնել և ներառել Հայաստանի դիմակայունություն և կայուն զարգացման համար կարևոր ուղղությունները։ Այս համատեքստում ցանկանում եմ հիշատակել 2024 թվականի ապրիլի 5-ին Բրյուսելում կայացած Հայաստան ԱՄՆ ԵՄ բարձր մակարդակի հանդիպումը և համատեղ մամուլի հայտարարության մեջ արտացոլված պայմանավորվածությունները։ Մենք նաև կարծում ենք, որ Հայաստանի և Միացյալ Նահանգների ընդլայնված գործընկերությունը, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, անկախության և տարածքային ամբողջականության ԱՄՆ-ի շարունակական աջակցության հետ մեկտեղ ունի մեծ ներուժ նպաստելու Հարավային Կովկասում կայուն և արժանապատիվ խաղաղության հաստատմանը։ Այս համատեքստում ցանկանում եմ վերահաստել, որ Հայաստանը հավատարիմ է Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման և սահմանների սահմանազատման գործընթացին հիմնված 1991 թվականի Ալմաատայի հռչակագրի հիմքով տարածքային ամբողջականության փոխադարձ ճամանչման վրա։ Կա իրական հնարավորության պատմական պահ վերջնականացնելու խաղաղության պայմանագրի նախագիծը, որի ստորագրումը կարող է նոր դուռ բացել տարածաշրջանում երկարատև խաղաղության համար։ Որպես խաղաղության օրակարգի և տարածաշրջանային զարգացման տեսլական իմաստ, Հայաստանը նաև մեծապես շահագրգռված է բոլոր տարածաշրջանային հաղորդակցություններն ապաշրջափակելու հարցում, հիմնված երկրների ինքնիշխանության և իրավասության լիակատար հարգման, իրավահավասարության և փոխադարձության սկզբունքների վրա։ Դա լավագույնս արտացոլված է խաղաղության խաչմերու նախաձեռնության մեջ, որը առաջ է քաշվել մեր կառավարության կողմից։ Հարգելի գործընկերներ, այսօրվա մեր օրակարգում մենք քննարկում ենք կոնկրետ քայլերի և ծրագրերի լայն շրջանակ, սկսած տնտեսության ու էներգետիկ ոլորտի դիվերսիֆիկացիայից մինչև պաշտպանական ոլորտի համագործակցություն և արդարադատության ոլորտի բարեփոխումներ։ Մենք արդյունավետ համագործակցել ենք Հայաստան ԱՄՆ ռազմավարական երկխոսության ներքո 3 աշխատանքային խմբերի շրջանակներում, համապատասխան հանդիպումներ ունենալով 2023 թվականի ընթացքում, հաշվի առնելով երկկողմ հարաբերությունների աճող բնույթն ու դինամիկան, հուսով ենք, որ մեր ռազմավարական երկխոսությունը կբարձրացնենք նոր ռազմավարական գործընկերության հանձնաժողովի մակարդակի, որը կարող է ավելի ամրապնդել մեր բազմաբնույթ համագործակցության կառուցվածքային հիմքերը։ Ոլորտային համագործակցության մասով, այսօր մենք հնարավորություն կունենանք քննարկել աճող և տնտեսական համագործակցությունը, այդ թվում Հայաստան ԱՄՆ առևտրի և ներդրումների շրջանակային համաձայնագրի շրջանակում և առևտրի հետագա ազատականացման նպատակով, ինչը կարող է ավելի մեծ բարգավաճում տնտեսության զարգացման և ավելի մեծ և ավելի դիմակայուն դարձնելու նոր հնարավորություններ տալ Հայաստանին։ Ես վստահ եմ, որ կան լրացուցիչ մեխանիզմներ և արդյունավետ գործիքներ աջակցելու տնտեսության դիվերսիֆիկացմանը, և մենք կքննարկենք, թե ինչպես դրանք լավագույնս օգտագործել։ Նաև էներգետիկայի դիվերսիֆիկացիան ներկայիս մարտահրավերների համատեքստում մեր օրակարգի կարևոր բաղադրիչ է, և մենք կքննարկենք արդեն կատարված աշխատանքը, կդիտարկենք հեռանկարները միջուկային էներգիա և վերականգնող աղբյուրների ոլորտներում։ Պաշտպանական համագործակցության մասով կողմնակությամբ փաստեն 2023 թվականի արդիվ գործընկեր զորավարժության անցկացումը։
մենք շահագրգռված ենք Հայաստանի պաշտպանական վերափոխման համար համագործակցության հետագա հնարավորությունների ուսումնասիրմամբ։ Նաև ուզում եմ ընդգծել արդարադատության եւ հանրային կառավարման բարեփոխումները եւ Հայաստանի հասարակությունն ամրապնդելու ժողովրդավարական ինստիտուտները, որոնք ուղղված են մեր քաղաքացիների համար ավելի ամուր, ավելի ապահով եւ առաջադեմ միջավայրի կառուցմանը։ Մենք զգալի առաջընթաց ունենք աշխատները շոշափելու եւ տեսանելու։ Ես առանձնացրեցի մեր այսօրվա հիմնական առաջնահերթությունները միշտեր համագործակցության online-ման մեր հետաքրքրությունը իմ նշված ոլորտներից անդին է։ Մենք ունենք համապարփակ օրակարգ եւ ես ակնկալում եմ արդյունավետ քննարկում։ Վստահ եմ, որ մեր այսօրվա քննարկումներն ել ավելի կամրապնդեն մեր գործընկերությունը եւ կխթանեն ժողովրդավարական խաղաղ եւ բարգավաճ ապագայի մեր ընդհանուր տեսլականը։